Oh,
հետ կնքում ես։ Քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես որ մենք էլ ներում ենք մեր պարտապաններին, և մեզ փորձության մի տանիր, հապաճարից մեզ ազատիր, որովհետև քոնն է թագավորությունը, զորությունը և փառք հավիտյանս ամեն։ Մեր պահապան, մեր վահան, մեր Տեր Հիսուս Քրիստոս, փառք ենք տալիս քեզ Տեր, որ մեզ հավաքել ես, որ մեր սրտերը դարձրել ես դեպի քեզ Տեր, և մեր ոտքերը ուղղել ես դեպի քո ներկայության մեջ հավաքվելու Տեր միաբանությանը, որտեղ սա ամենագեղեցիկ վայրն է աշխարհում Տեր, որտեղ կարող ենք միասին Տեր զգալ քո ջերմությունը, միասին զգալ քո տված սերը, և միասին Տեր փառավորել քո Սուրբ Անունդ։ Փառք ենք տալիս քեզ Տեր, որ դու մեր Աստվածն ես, որ դու չես ննջել ու չես քնելու, որ դու նույնն ես երեկ այսօր և հավիտյան Տեր։ Շնորհակալ ենք մեր մեծ Աստված, որ դու ստեղծեցիր ամեն բան, և այնինչ որ տեսնում ենք այսօր քո մեծ գործերը, քո հրաշքները, որ կատարել ես, այդ ամեն ինչը Տեր պահում են քո մեծությանդ մասին, և դու մեզ լինելով, բարձր լինելով Տեր եկար և մեզ այցելություն արեցիր, և մեզ փրկության ճանապարհ ցույց տվեցիր, մեզ սիրեցիր, և մեզ դարձրեցիր դեպի քեզ, մեզ ընտրեցիր և դրեցիր քո սրահների ոչ Տեր Աստված։ Ներիր մեզ այսօր մեր մեղքերը Տեր, մեր գիտակից և անգիտակից մեղքեր, որոնք որ հաճախ Տեր Աստված, մեզ հեռացնում են քեզանից, և օգնի, որ ատենք Տեր Աստված մեղքը, ատենք սխալը, և սիրենք քեզ և հետևենք քեզ։ Քո խոսքովդ լցված Տեր ասա, այսօր մեր սրտերը մաքրես, մեր հոգիները նորոգես, և մեզ օգնես, որ մեր բոլոր քայլերը ընկնենք Տեր Աստված և հետևենք քեզ Տեր, և հարավորենք այդ ամենի չով քեզ Տեր Աստված, հարավորենք քո Սուրբ Անունդ, որ արժանի է հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Քանի ոտքի վրա ենք, սիրելի քույր երեխաներ, եւս մեկ երգ երգենք։ Երգելու ենք, ասելու ենք, մեծ է մեր Տերը, նա զորավոր է, ամենից բարձր է և հարավոր է։ Եթե իրապես դա ձեր կյանքում տեսել եք և ճաշակել եք, միացեք մեզ և մեր տիրոջ անունը հարավորենք, բարձրացեք։ Thank you.
մի ոչինչ մեզ, եթե Աստված մեզ հետ է, ինչ է մեզ հակառակ, եթե Աստված մեր կողմն է, չի կանգնեց մի ոչինչ մեզ, եթե Աստված մեզ հետ է, ինչ է մեզ հակառակ, Աստված մեզ հետ է, ոչ թե մեզ եւ արիցանք մեր Արմեն եւ որ մեզ համար ներսել վարակած երկից եւ միասին Աստուծոս սկսում ասել տասնչորսը։ Մի փոքրիկ ամեն անգամ փորձում եմ, երբ որ Առակած գիրքը կարդում ենք, Աստվածաշնչի ընկալման մասին կամ ինչպես ենք Աստվածաշնչը սերտում, դրա մասին որոշ սկզբունքներ ասեմ։ Շատ կարևոր է, երբ որ դուք տեսնում եք առաքյալի թղթերում արտահայտված ճշմարտությունները, այդ ճշմարտությունները մեծ մասամբ քաղված են հինգտականից, մանավանդ իմաստասիրական գրքերից, Առակած, ժողովող, սաղամոսներից, եւ դուք տեսնում եք, որ մեջ վերումները շատ են։ Դրա համար փորձեք ամեն անգամ, երբ որ Առակած գիրքը կկարդաք, փորձեք մի կարևոր բան անեք։ Ամեն անգամ, երբ որ ընթերցում եք առակները շարքով, տեսեք այդ ընդհանուր առակների մեջ ինչ կարևոր գլխավոր միտք կա, կարմիր թելով, որ անցնում է բոլորի միջով։ Որովհետև առակները շատ անգամ, ընդհանրապես Աստվածաշնչում մենք սովոր ենք կարդանք ու ոնց ուզում ենք այնպես հասկանանք։ Այսինքն Աստվածաշնչի մեջ չենք փնտրում հեղինակի միտքը, այլ փորձում ենք մեր միտքը հեղինակի մտքով հաստատենք, զգուշ եղեք։ Աստվածաշունչը կարդում ենք, հետո փորձում ենք այն ինչ որ ես ունեմ իմ մեջ, որը ուզում եմ հաստատվի, որ իմանամ Աստված այդպես ասում է, բայց իրականում չի ասում այդպես։ Եվ գտնում եմ համարներ, որոնցով հաստատում եմ, որ Աստված է այդպես ասում, ուրեմն ես ճիշտ էի, զգուշ եղեք։ Փնտրեք հեղինակի միտքը, ինչ ա ուզում հեղինակը ձեզ ասի, ոչ թե հաստատեք հեղինակի խոսքերով ձեր մտքերը, շատ զգուշ եղեք։ Եկեք անդրադառնանք, արդեն այսօր կգնանք 8-ից մինչև 14-ը։ Ես կուզենամ դուք ինքներդ համ լսելուց նաև տեսեք ընդհանուր այդ ամեն մի առակի մեջ, նորից հիշեք, ինչ կարևոր միտք կա, որ հեղինակը բոլորի մեջ արդարացում է։ Նայեք, կա մի ճշմարտություն, որ մենք ասում ենք արդարություն, ճիշտ է, չէ՞, ասում ենք արդարություն։ Մենք ի՞նչ ենք հասկանում արդարություն ասելով։ Անձը, որ արդարություն է գործում, թե անձը, որ Աստծո հետ հարաբերություն ունի։ Մեր այս կյանքի շրջանակում օգակտերում հասկացողության, բարոյական արժեքների, նույնպես աշխարհը արդար է վարվում իր արժեքների համաձայն։ Բայց այդ արդարությունը Աստծո արդարությունը չի։ Դա մար, երբ որ ես կարդում եմ արդարություն Առակած գրքում, ի՞նչ եմ հասկանում, մարդ, որ արդար գործեր արեց, թե մարդ, որ Աստծո հետ հարաբերություն ունի։ Տեսնում եք տարբերությունը։ Եկեք կարդանք արդեն 8-ը համարից։ Ես մտածում եմ, որ դուք 1-ից 7-ը ընկալել եք։ Իր խոհեմության չափ կգովի մարդս, բայց ծուրտ սիրտ ունեցողը կանարգվի։ Լավ է աննշան լինող,
բայց ծառա ունեցողը, քան թե ինքն իրան մեծացնող ու հացի կարոտ եղողը։ Արդարը գիտի իր անասունի հոգսը, բայց ամբարիչները աղքատները, բայց ամբարիչների աղիքները անգութ են։ Հասկանալի է ձեզ։ Իր երկիրը գործողը հողը, մշակողը։ Իր երկիրը գործողը կկշտանա հացով, բայց դատարկների հետևողը, դատարկներին հետևողը պակասամիտ է, օրիգինալի մեջ գրված է քևչիներին հետևողը, խնջույք փնտրողներին հետևողը։ Դեր մեկ տարբերությունը։ Կփորձենք մենք մի քիչ արտարծենք, բացատրենք, որպեսզի հասկանալի դառնա։ Իր հողը մշակողը կկշտանա հացով, բայց խնջույքներին հետևողը պակասամիտ է, հիմար է։ Ամբարիշտը փափագում է չարերի ավարին, բայց արդարների արմատը ճյուղեր կտա։ Այսինքն հողին կպած է եւ սնունդ է քաշում հողից։ Ճյուղեր կտա։ Շրթունքների խորամանկության մեջ չար որոգայթ կա, բայց արդարը նեղությունից դուրս է գալիս։ Սա նշանակում է, ով Աստծո հետ հարաբերությունի, ձեր խոսքերից հասկանում է, դուք իրան խափում եք, թե ճիշտ եք ասում։ Դուք իրան փոս եք ուզում գցեք, թե փոսից եք ուզում հանեք։ Տարբերությունը հասկանում եք, ցտում եք։ Եվ վերջինը, մարդս իր բերանի պտուղներից է կկշտանա բարիքներովը, եւ մարդի ձեռքի արարքը ետ կդառնա իրեն։ Տերորդի խոսքը իր փառքյամար։ Հիմա եկեք անդրադառնանք։ Ուրեմն, ընդհանրապես, երբ որ մենք նայում ենք առակած գլխին, մանավանդ 12-րդ գլխին, կտեսնեք ստության խոսքը, ճշմարտության խոսքը։ Բայց ինչպես, ստության խոսքը հիմարի բերանում է եւ սրտում, ճշմարտության խոսքը իմաստունի բերանում է եւ սրտում։ Դա մարդ դուք կարող եք տեսնել հիմար եւ իմաստուն, բայց ուշադիր եթե նայեք, տեսնեք ինքը վերաբերում է խոսքին։ Եվ այսպես է, ճիշտ սուտ, այս հակաթեզիսներն է միշտ օգտագործում առակած գիրքը, ճիշտ սուտ, արտաքին ներքին, չար բարի, արդար անարդար, հպարտ խոնար, առակած գրքի ոչն է, ինքը փորձում է ցույց տալ խնդիրը, խորուրդը, որ ընկնդիրը ընկալի մեջը։ Եվ հիմա տեսեք, արդարին, պարզին, իմաստունին, հավատարիմին, խոհեմին, ազնիվին հակադրվում է անարդարը, անբարիշտը, խորամանկը, նենգավորը, պիղծը։ Այսինքն սրան հակաթեզիսները, բայց այդ հակաթեզիսների վրա չի ուզում, որ դուք ուշադրություն դարձնեք։ Ինքդ ուզում ա, որ դուք հասկանաք, առաջինը մենք ինչ կարդացինք։ Իր խոհեմության չափ կգովի մարդս, բայց ծուր սիրտ ունեցողը կանարգվի։ Խոհեմություն կնշանակի ռազումենիա, իր հասկացողության չափ մարդուն կգովեն։ Որտեղից եք դուք իմանում, որ ես հասկացող եմ։ Աշկերտիս եք նայում։ Մազերիս գույնն ա ձեզ ասում։ Ինչ տա ասում, որ ես հասկացող մարդ եմ։ Կարակ ասեք։ Հեսա կնստեն, ուշադիր եղեք խոսքին, մարդիկ կնստեն, կլսեն։ Ինչն ա ձեզ ասում, որ ես իմաստուն եմ։ Ուզում եմ լսեմ, ինչն ա ձեզ ասում, որ ես իմաստուն եմ, կամ ես հիմար եմ։ Իմ խոսքերը։ Իսկ իմ խոսքերը արտահայտում են իմ մտքերը։ Իսկ իմ գործերը ինչն է ցույց տալի։ Իմ սիրտը, իմ հասկացողությունը։ Ես սա դուք տեսնում եք նաև ընդհանրապես Հիսուս Քրիստոսի օրինակների մեջ։ Ծառը պտուղից կճանաչվի ծառը, ճիշտ է, չէ՞։ Եկեք անդրադառնանք։ Ուրեմն ինչ ասում 8 համարը։ Եթե Աստվածաշունչ ունեք, լավ կլինի, որ ունենաք։ Հետևեք։ Տեսեք ինչա, իր խոհեմության չափ կգովի մարդը։ Այսինքն ինչ է նշանակում, շատ պարզ։ Խոհեմությունը արտահայտում է իմ մտքերը, եւ նաեւ նենգությունը կամ սրտի ծռությունը նույնպես տեսնում եք իմ մտքերով կամ իմ խոսքերով։ Պարզ մի ձև այն քեզ պարզապես ցույց տալի։ Այսինքն մարդը կգովի կամ կանարգվի իր մտքերից։ Այսինքն մարդուն ճանաչեք իր մտքերից եւ խոսքերից։ Պարզ։ Մարդուն ճանաչեք իր մտքերից եւ խոսքերից։ 9-րդը եթե նայեք, եւ ուշադրի նայեք ինչ կարմիր գիծ է բոլորի մեջով անցնելու։ 9-րդը լավ է աննշան լինող, բայց ծառա ունեցողը։ Գիտեք, այստեղ կարևոր բան կա, մի քիչ օրիգինալ լինի, մի քիչ ցնանարադառնամ, ժամանակը չեմ փորձի չարաշահեմ։ Ուշադրի նայեք, օգտագործում է հրեական սկզբունք հասկացողությունով։ Եթե դուք հրեական սկզբունքը չհասկանաք, չեք իմանա ինքը ինչ ասում։ Ասում է լավ է ծառա ունեցողը։ Ինչ է նշանակում լավ է ծառա ունեցողը, բայց պարզը, քանզի թե
քանս թե ինքն իր մեծացնողը ու հացի կարոտ եղողը։ Եղելա որ դուք տունը հաց չունեք, ոչ էլ ջուր ունեք։ Այ ծնողներ ջան, բայց ձեր երեխուն iPhone 13 եք առնում։ Եղելա տենց։ Գիտեք ինչ եք առնում iPhone 13, որ իրա շրջապատում բարձր Երևա։ Դրա մասին է խոսում հեղինակը։ Ասում է ցուցամոլ մի եղեք։ Ձեր ցույց տվածով ձեզ մի բարձրացրեք։ Թողեք որ մարդիկ ձեր սիրտը տեսնեն եւ Աստված ձեզ բարձրացնի։ Հասարակ բանը ասողը։ Հաց ջուր չունեն, հաց ու պանիր չունեն։ Տունը iPhone 13 են առի աղջկա համար։ Ինչ աղջիկ իր շրջապատում iPhone 13 ցույց տա։ Տեսնում եք տարբերությունը։ Սա է ասում, այսինքն ինչ է նշանակում ծառայի հասկացող առակած գիրքը, գիտեք ինչ ասում սա ին համարը։ Ասում է լավա, մեկը ծառա ունի, բայց ծառան կներեք, սոված վնգստում է։ Բայց ասում է ծառա ունեմ։ Հա ծառայի չես կերակրում։ Բայց ասում է լավա, մեկը որ ծառա չունի, կամ ասում է լավա, մեկը որ ծառա ունի եւ այդ ծառային կերակրում է, քանզ թե մեկը որ փորձում է իրան իր հպարտությունով բարձրացնի։ Ուշադիր նայեք, լավ է աննշան լինողը, բայց ծառա ունեցողը, ունեցող բանը շատ կերակրողը, ծառա պահողը, ով կարողանում է ծառային պահի։ Քան թե ինքը իրեն մեծացնող հացի կարոտ եղողը։ Հասկացա՞ք տարբերությունը։ Հիմա որ բացատրում եմ, մի քիչ արդեն կարող ունեք ուղղուցույցը գտնել։ Շատ կարևոր խոսքեր ասում։ 9, այսինքն, ամեն դեպքում պետք է ուշադրենք երկրորդը, այսինքն 9-ը ասում է ցուցամոլ մի եղի։ Քո հայկական խոսքը, յորա բառը թուրքերեն, հա, յորանի յորա ոտդ մեկնի։ Վերմակի չափով ոտդ մեկնի։ Այո։ Եկեք գանք 10-րդին, մինչև 14-ն եք նայելու, շուշուտ 10-րդ ասում է, սա նույնն է, նույն սկզբունքն է, չեմ ուզում կարդամ, դուք ունենք նայեք, արդարը գիտե անասունի հոգսը։ Ինչ է, մեկը ինչ գիտեր, ծառայի հոգսը, ծառային է կերակրում, հիմա այս մեկը ինչ գիտի, իր անասունին է կերակրում, անասունի հոգսը գիտե, ով, ուշադիր նայեք, արդարը գիտի իր անասունի հոգսը, բայց ամբարիչների աղիքները անգութ են։ Տեսնում եք նույն սկզբունքը, այսինքն ինչ ասում, նույնպես սկզբունքն է, արտահայտում է կյանքի շեշտը, դրված է ցույց տալու վրա, ոչ թե հոգատար լինելու։ Այսինքն նրա անասունին նայեք, կհասկանաք ով է ինքը։ Եթե դուք նստեք իմ մեքենա, կհասկանաք ես փնտի եմ, թե մարդություն սիրող եմ։ Նստեք իմ մեքենա, հոտից էլ կզգաք, ես փնտի եմ, թե սիրող եմ մարդություն։ Սա է ասում առակած գիրքը։ Այսինքն իմ ամեն ինչ, ուշադիր նայեք, այս ամբողջ փունջը ցույց տալի, իմ խոսքերը, իմ մտքերը, իմ վարքը ասումա ով եմ ես։ Պետք չի պլակատ կպցնեմ գլխիս վրա ով եմ ես։ Կարող է պլակատի վրա գրածել եմ ցենտր տղա եմ, բայց իմ խոսքերը, իմ մտքերը, իմ գործերը ասում են ով եմ ես։ 12-ը ամբարիշտը փափագում է չարերի ավարին, բայց արթարների արմատը ճյուղեր կտա։ Շատ խոսքեր օրտնյալ է եւ այս սկզբունքը օգտագործված է։ Եթե դուք նայեք Ելից 20:10-ը, կտեսնեք երկրորդ օրինաց 25:4-ը, կտեսնեք ինչքան է Աստված նաեւ ասում ծառայի կերակրի, ծառայի հետ ուշադիր վարվի, ասում է շաբաթօրը ոչ դու աշխատի, ոչ քո ծառան, ոչ էլ քո անասունը։ Տեսնում եք, սա հրեական հասկացողության մեջ է ինքը խոսում։ Եթե ես հասկացողություն չունեմ, չեմ հասկանա ինքը ինչ է ասում։ Եվ ցուցամոլությունը ցույց է տալիս հրեական սկզբունքի մեջ, կենցաղի մեջ, որտեղ օրենքն էլ կենցաղի մեջ տվեց, որպեսի ուղղնուցով հասկացնի ինչ եմ ուզում։ Ուշադիր նայեք 11-ում, ուշադիր իր ծառան, իր անասունը, իր հողը, հետևից նայում ենք, իր երկիրը գործողը կկշտանա հացով, բայց դատարկների հետևողը պակասամիտ է։ Հիմա էլ հողը, ծառը, անասուն, հողը, մշակելը, սա ցույց է տալի ով եմ ես։ Շատ կարևոր է սա նայեք։ Եվ երբ որ մենք կարդում ենք, շատ կարևոր է տեսնել, որ 12-ում շեշտը դրված է, նորից նայեք, ամբարիշտը փաբագում է չայրավարին, ամբարիշտը ամեն ինչ օգտագործի կյանքում, որպեսզի իրան ցույց տա հարուստ, ավար, ավար, ավար բերեմ, ցույց տամ մեծ եմ, բայց իրական արթարների արմատը ճյուղեր կտա, արմատների, արթարների արմատը, այսինքն ճյուղեր տնչա հողից, այսինքն սնվում է մի տեղից եւ սնունդ կա նրա մեջ, ճյուղեր կտա, կբարգավաճի, չարի ինչեր ուզում իրան ցույց տա, բարգավաճ, բայց ինչպես, ավար տանելով,
իսկ արդարը աստծո օգնությունը։ Եվ 13-ը չարը այս չարությունով ուզում է ծուղակը գցի, ուշադիր նայեք, շրթունքների խորամանկության մեջ շող չար, որոգ այդ կա, բայց արդարանեղությունից դուրս է գալիս, եւ ես ազ ես ցույց տվեցի, որքան էլ չարը, խորամանկը, փորձի, խափի իր ուզածին հասնի, աստծո իմաստություն ունեցողը շատ լավ հասկանում է, իրան ծուղակ են գցում, թե ծուղակից ուզում են հանել։ Աստծո իմաստություն ունեցողը, որտեղից ենք մենք աստծո իմաստություն ձեռք բերում։ Առավոտը երբ որ զարթնեք, դեպի հյուսիս ծունկ եկեք, աղոթեք, Աստված ձեզ իմաստություն կտա։ Այսինքն, այ մեկը կտենակ իմաստությունը եկավ ձեր մեջ։ Սուտ եմ ասում, քույրեր, եղբայրներ ջան, հեսա ձեզ իմաստություն տվողը։ Աղոթքով ընթերցեք։ Աղոթքով ընթերցեք եւ խնդրեք, որ Աստված ձեզ իմաստություն տա։ Աստծո խոսքը, որը արդեն իսկ Աստված որպես հայտություն տվել է մեզ, եւ վերջինը ամբողջացնում է 14-ը։ Մարդիս իր բերանի պտուղներից կկշտանա բարիկներով, եւ մարդի ձեռքի արարքը յետ կդառնա իրեն։ Ամբողջացնում է արթարի շուրթերը, ձեռքերը, կյանքը, մտքերը յետ կդառնան իրեն, ինչպես միտքը, ասածը, արածը, շատ դինեք, կամ դրանք քեզ կբարձրացնեն, կամ դրանք քեզ կկործանեն։ Տերորդ իրակենտանի խոսքը իրա փառքի համար, եկեք աղոթենք։ Հիմա ես որ կաղոթեմ, ձեր սրտի մեջ Աստծուց խնդրեք, որ Աստված ձեզ օգնի, որ իրան ճանաչեք։ Մեր սիրելի Աստված, ես փառք ենք տալի քո ճշմարտության համար, որտեղ քո ճշմարտությունն է թափանցում մեր սիրտը, ուղնուցուցը, բաժանում մարմնի, անձի, շնչի ամեն հատվածները։ Ողորմած այ քո խոսքն է հանդիմանում մեզ մեր ներքին խնդիրներով։ Խոսքն է ցույց տալի մեր խորհուրդները, քո խոսքն է ցույց տալի մեզ մեր սխալները, մեր մեղքերը, ողորմած այ ամենակարող Տերս, խնդրեմ հանդիմանես եւ քո սուրբ խոսքով նաեւ այդ արտահայտող, այդ դուրս հանող խոսքով նաեւ մեզ ուղես։ Այդ խոսքը տա մեզ բժշկողը, Տեր ջան։ Խնդրեմ այս եկեղեցի Տեր ջան, Երևանի մեջ անես ճշմարտության օջախ, որտեղից մի միայն ճշմարտությունը թնչի եւ մի միայն քո ճշմարտությունով քո սուրբ անունդ փառավորվի, եւ նաեւ մեր կյանքերը, որոնք ես քո խոսքով կնորոգվեն, քո անվան փառքի համար լինեն։ Հիսուսյանով ենք խնդրում, Տեր, մենք անարժան ենք։ Ամեն։ Պողոս Առաքյալը հետաքրքիր խոսակցություն է անում երկրորդ գորընթացիս նամակի մեջ։ Ասում է, որպեսի հայտնությունների առավելությամբ չվարտանամ, մարմնի համար ինձ խայթ տրվեց սատանայի հրեշտակ, որ ինձ բրծկա հարի, որպեսի չգորոզանա։ Դրա համար 3 անգամ տիրոջն աղաչեցի, որ նրան ինձանից հեռացնի, իսկ նա ինձ ասաց. Քեզ իմ շնորը բավական է, որովհետև իմ զորությունը տկարության մեջ է կատարյալ դառնում։ Արդ ավելի հոժարությամբ իմ տկարություններով կբարձնա, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ մեջ բնակվի։ Ուստի հանուն Քրիստոսի հաճույքով համբերում եմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների եւ նեղությունների, որովհետև երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ։ Քրիստոսի շնորհքը մեզ բավական է, որովհետև Քրիստոսի զորությունը մեր տկարությունների մեջ է երևում։ Երբ որ մենք հասկանում ենք, որ մենք տկար ենք եւ առանց Քրիստոսի մենք ոչինչ ենք, եւ Քրիստոսի շնորհն է, որ մեզ զորություն է տալիս, մեզ ուժ է տալիս, այն ժամանակ կարող ենք ասել. Քո շնորհն է,
պահողը։ Քո շնորհքն է, որ մեզ ամեն անգամ զորացնում է, եւ քո շնորհքն է, որ մեզ լցնում է, եւ ամեն անգամ մեզ դիացնում է։ Եկեք միասին երգենք Աստված մեր եւ Հայր մեր։ Օգնի մեզ եւ մեզ ուշ դուր, քաշիր մեզ եւ օգնի մեզ մոտենալ քեզ։ Մոտենալ եւ ճաշակել այդ շնորհի քաղցկությունը, որ Քրիստոս տվեց մեր հանդեպ։ Ուրախ եմ ձեզ բոլորի տեսնելու, իրապես սա մեծ առանձնահատկություն է, որ կարող են գալ միաբանությամբ, տիրոջ առաջ երգելու, փառաբանելու, մեծարելու, մեր աղոթքը բարձրացնելու, իմանալով, որ հոգատար Հայրը, մեր Աստված, լսում է եւ իր բարի պատասխանն է տալիս։ Մեր մեջ հիմա ահագին պստոններ կան, բայց մի հատ պստո կա, որի համար, որ հիմա միասին պետք է աղոթենք ու կընտրեմ մեր ռոզաքույրն էլ մոտենա, երկար ժամանակա մեր քրոջն էլ հասկանալի պատճառներով չենք տեսել, այդ պատճառներն էլ, պատճառը ավելի ճիշտ գրկում է, արի ռո։ Մեր պստոնա ու
Աստված ինքը սահմանեց, երբ որ արարեց Ադամին ու Եվային, ասեց, բազմացրեք, լցրեք աշխարը։ Լցրեք աշխարը իմ պատկերով եւ իմ նմանությամբ։ Եվ այո, դրանից հետո ճիշտ է մեղքի պատճառով խառնվեց իրար ամեն բան, բայց դրանից հետո նույնիսկ մեղքից հետո Աստված ասեց, որ երեխան ծնվում է նորից Աստծո պատկերով ու նմանությամբ։ Այո, այդ պատկերն ու նմանությունը որոշ առումով խեղաթյուրված է, բայց մեր աղոթքն է, որպեսզի ամեն մեկը ինչ անի, ճանաչի Քրիստոսին եւ Աստված վերականգնի այն, ինչ որ մենք կորցրել ենք, մեր մեռած էությունը նոր ծնունդ տա։ Դրա համար, երբ որ մենք աղոթում ենք երեխաների համար, չենք աղոթում, որպեսզի կարծես Տերը հենց այդ պայդրությամբ փրկում է։ Ոչ, մենք աղոթում ենք, որպեսզի Տերը իր ժամանակին այցելություն անի, իր ժամանակին առաջնորդի եւ իմաստություն տա ծնողներին, որպեսզի ծնողները ճիշտ կերպով դաստիարակեն կրթեն երեխաներին, աստվածավաղ կերպով դաստիարակեն, որպեսզի երբ որ ժամանակը գա, այն սերմերը, որ ժամանակին ցանվել են, պտուղ տան։ Դա համար հիմա խնդրեմ, որ ոտքի կանգնենք եւ խնդրենք մեր Տեր Աստծուն, որ այցելություն անի Ռոզիկի ընտանիքին, այցելություն անի մեր փոքրին եւ իր պահապան ձեռքերով առաջնորդի։ Աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս։ Շնորհակալ ենք, որ դու կյանք ես տալի Տեր Աստված եւ դու ես կյանքի աղբյուրով, Հայր։ Շնորհակալ ենք, որ մինչև հիմա փրկության դուրն ես նաեւ բաց պահում նրանց համար, ովքեր որ գալիս են խոնարհվելով քո առաջ, Տեր։ Առաջ տենք բերում այս օրդնությունը, որ տվել ես մեր քրոջ ընտանիքում, Տեր։ Առաջ տենք բերում այս բալիկին եւ խնդրում ենք, որ դու քո պահապան ձեռքերով նրան միշտ առաջնորդես իր կյանքի ընթացքումով, Հայր։ Հեռու տանես ամեն սատանայի փորձություններից, փորձանքներից, ցավից, Տեր Աստված, եւ հիվանդություններից, ու քո կամքի համար դու գործածես իրեն, Տեր Աստված, որ երբ որ ժամանակը գա, խոսես, կանչես նրան, Տեր, որպեսզի քո զավակը դառնա, որպեսզի քեզ ծառայի, Տեր Աստված, որպեսզի քո կամքի համար քայլի, ով Տեր։ Աղոթում եմ նաեւ քրոջս համար եւ նրա ամուսնու համար, Տեր, որ նրան իմաստություն տաս նրանց ճիշտ կերպով քայլելու, որպես օրինակ լինեն իրենց երեխաների համարով, Հայր։ Լինեն իմաստուն, Տեր Աստված, եւ կրթեն այնպես, ինչպես որ դու ես կամենում զավակը, Տեր։ Ու ամեն ինչի մեջ քեզ փառավորեն, ով Հայր, որպես աղ եւ լույս իրենց շրջապատում, Տեր։ Դու բարի ողորմած ու գթաց Հայր ես, Տեր։ Ոստի դու փառավորվի նրանց ընտանիքով, դու փառավորվի այս երեխայի կյանքում, Տեր Աստված։ Ու ամեն ինչի մեջ թող, Տեր Աստված, քո սուրբ աունը փառավորվի եւ դու մեծարվես, մեր սիրելի ու փառավոր Հայր։ Աղոթեցինք միմիայն քո սուրբ որդու Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Թող Տերը օրհնի սիրելի եկեղեցի, աղոթող եղեք, որպեսզի իրապես Տերը միշտ պահի իր պահապան ձեռքերում, նաև այն ինչ որ կանեն, թող որ իրապես Տերը փառք բերեն, որպես ընտանիք, նաև որպես փոքր։ Ունենք նաև մի փոքր նվեր, մանկական Աստվածաշունչ։ Չգիտեմ, երբ որ արդեն կտեսնեք, որ բառերն ա տարբերում, նկարներն ա տարբերում, սկսեք կարդալ։ Սկսեք կարդալ, որպեսզի իր համար հասկանալի լինի եւ տեսանելի լինի ամեն ինչ, որովհետեւ պետք ա փոքրուց դաստիարակենք։ Մի սպասեք, որ ասեք գա ինչ որ տարիքի կամ բան անի։ Սկսեք սովորաստել։ Ռաֆայելն էլ միանշանակ էլի։ Ուրախ ենք, որ ստեղ էի։ Թող Տերը օրհնի։ Լավ սիրելիներ, եկեք նստենք ու կշարունակենք փառավանությունը նաեւ այս ընթացքում, կհավանենք այն հանգանակությունը կամ այն նվերները, որ բերել ենք այստեղ։ Հիշեցնեմ, որ սա հոժարական նվերներ են։ Հոժար կերպով տվողն է, որ Աստծուց ընդունելի է։ Եթե ինչ-որ մի բան անելու եք ստիպողաբար, ինչ-որ մի բան անելու եք ստիպված, ավելավա չանեք։ Արեք ամեն բան Տիրոջ Փառքի համար։ Արեք լավագույնը Տիրոջ Փառքի համար։ Եվ առաջնային սա վերաբերվում է եկեղեցու անդամներին։ Բայց եթե դու հյուրաբար ես այստեղ եւ ուզում ես դու էլ մասն կազմես այս ծառայության մեջ, ազատ եղեք, թող Տերը օրհնի ձեզ։ Thank you.
մեզ, արա այն ինչ քո կամք է իմ կյանքում, քեզ եմ ընծայում ամբողջ օրի, արա այն ինչ ուզում ես, արա այն ինչ քո կամք է իմ կյանքում, քեզ եմ ընծայում ամբողջ օրի. Հաճելի կատարյան, քո կամքը թող լինի իմ կյանքում, բարի հաճելի կատարյան, քո կամքը հաստատվի Տերի կյանքում, արա այն ինչ Հայում ամբողջովի, արա այն ինչ ուզում ես, արա այն ինչ քո կամք է իմ կյանքում, քեզ եմ ընծայում ամբողջովի, արա այն ինչ ուզում ես, արա այն ինչ քո կամք է իմ կյանքում, Եսեմ քույրեր, ձեր կատար նյութական հանգանակության համար, երբ որ հանգանակությունից առաջ մտածում էի հանգանակության մասին հենց, հիշեցի մեր տիրոջ խոսքերը, եթե ձեր հետ Սուրբ Գիրք ունեք, բացեք Մարկոսի ավետարանի 12-րդ գլուխը, շատ կարևոր բան այդտեղ գրված, Մարկոս 12-րդ գլուխ, 41 համարը, 41-42, և Հիսուսը դարձ գանձանակի դիմասը նստած մտիկ էր անում, Եվ ժողովուրդները ինչպես էին բողբ գցում գանձանակի մեջ։ Եվ շատ հարուստներ շատ բաներ էին գցում, եւ մի աղքա բոֆերվայիկին երկու լումա գցեց, որ մի նկանակ հացի է։ Եվ աշակերտները իրենց մոտ կանչեցին եւ ասեցին նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ, այս աղքա բոֆերվայիկինը գանձանակը գցեց ամենից ավելին»։ Ինչու? Որովհետեւ ամենքը իրենց արատությունից գցեցին, ավելցուկից գցեցին։ Բայց սա իր չքավորության մեջ ամենը գցեց, ինչ որ ուներ, իր կյանքի բոլոր ապրուստը։ Եթե հետաքրքիր երկու բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնենք աղոթքից առաջ, այստեղ գրված է 41-րդ համարի մեջ, «Եվ Հիսուսը գանձանակի դիմաց նստած մտիկ էր անում»։ Եղբայրս և քույրս, ես հավատում եմ, որ դու քո լավագույնդ գցեցիր, և բնավ չեմ ուզում ինչ-որ մեկին հանդիմանեմ կամ ինչ-որ մեկին ինչ-որ թթու խոսք ասեմ, բայց երբ որ ինչ-որ բան ես տալի տիրոջը, քո նյութական կարողությունից, քո ժամանակից, քո տաղանդներից, միշտ հիշի, որ Տեր Հիսուսը նայում է, թե դու ինչ սրտով տվեցիր և ինչ տվեցիր։ Նա, որ Աստծու հետ լավ հարաբերություն ունի, իրան պետք չի համոզել, որ սիրելի Լևոն եղբայր, քո լավագույնը տուր, ինքը այդ լավագույնը առանց իմ ասելը կբերի և կտա տիրոջը։ Եվ այստեղ ասում է, Հիսուսը նայում է քո գցածին, բայց Հիսուսը գիտի քո սիրտը, այստեղ հարուստներ կային շատ տվեցին, Հիսուսը այդ շատ տվածին չնայեց ուշադրություն չդարձրեց, ինչու, որտեղ իրանք շատ ունեին, հեշտ է տալ, երբ որ շատ կա, բայց ես կնիկը գրված է ես որբևայրի կինը, տվեց իր վերջի լուման, իր ամենը տվեց, Աստուն ապավինելով, որ վաղվա հացը Տերը կհոգա, և այստեղ Հիսուս Քրիստոսը ուշադրություն դարձրեց, և գրված է ամեն տեղ, որտեղ որ արքայության ավետարանը քարոզվի, ես կնոջ մասին հիշատակվելու է։ Եվ 44 համար ասում է, որովհետև ամենքը իրենց ավելցուկից գցեցին, բայց այս կինը իր չքավորության մեջ ամեն ինչ որ ուներ այն գցեց, իր կյանքի բոլոր ապրուստը տվեց, Աստուն ապավինելով, վաղվա օրը վաղվա հացը Աստուն վստահելով։ Ես հավատում եմ եղբայրներ, քույրեր,
որ մենք շատ ավելի շատ ունենք, քան ուներ ես որբևայրի կինը։ Ես շատ ավելի քիչ ենք տալիս, քան ես որբևայրի կինը տվեց։ Սրա մասին հիշվում է, եղբայրներ քույրեր, ինչպես են մեզ հիշում։ Ավետարանչության ծառայության ժամանակ, երբ որ ավետարանիչը միսիոները գնում է իր հարևանին, բարեկամին կամ գնում է ինչ-որ հերու գյուղը ավետարանելու, ինչպես է հիշվում քո կատարած զոհաբերությունը, իմ կատարած զոհաբերությունը։ Սրա համար, երբ որ զոհաբերություն ենք կատարում, հիշենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը նայում է, ինչ որ գցում ենք, Տեր Հիսուս Քրիստոսը գիտի մեր սիրտը եւ գիտի նաեւ այդ մոտիվացիան, շարժարի, թե ինչի համար ենք մենք տալի։ Շատ ենք տալի կողքինին զարմացնելու համար, թե տալիս ենք Աստուն փառավորելու եւ Աստու ավետարանը ընդարձակելու համար։ Եվ հիշենք մի պարզ բան, որ մենք ունենք ինչ որ բան տալու։ Շատ ավելին ունենք, քան մարդիկ տալիս են, մարդիկ առաքյալներ իրենց կյանքերն էին տալի։ Սրա համար հիշենք, որ յուրաքանչյուր Աստծո զավակին ես հավատում եմ, որ Տերը օրնել է եւ ինքը տալու բան ունի։ Սրա համար Պողոս առաքյալը ասում է շաբաթվա ընթացքում, հավաքիր քո մոտ ինչ որ կարող ես, ինքը չի ասում բեր քո ամենավերջի հացի փողը քցի գանձանակի մեջ, ասում է հավաքիր ինչ որ կարող ես եւ սրանով ծառայի Տիրոջը։ Եվ եկեք աղոթենք, եթե մենք դժվարում ենք տալու մեջ, եթե մենք ինչ որ պատճառաբանումներ ենք բերում Աստուն չտալու մեջ, ասում ենք դե ես հազիվ տրանսպորտից փողն եմ ծերեցերին հասցնում, ինչ է գցեմ գանձանակի մեջ, նմանատիպ իրավիճակներ կա։ Աղոթենք Տիրոջը, հիշենք, որ մենք ունենք Աստուծո օրնություն եւ այդ օրնությունից բաժնեցենք, որ մեր եղբայրներն եւ քույրերն են օրնվեն եւ ավետարանի գործը տարածվի։ Թող Տերը ձեզ առատորեն օրնի, եկեք աղոթենք։ Մեզ քանչելի Հայրը, մենք քեզ փառք ենք տալի, որ մեզի կյանք ես տվել։ Շատերը պարկեցին, չկարողացան քնել, շատերը քնեցին, չզարթնեցին։ Մենք այսօր քնեցինք, զարթնեցինք, կյանք ունենք, եկանք քո տունը քեզ փառավորելու, քեզ երկրպագրելու եւ նաեւ քեզի բաժին տալու այն ամենից, ինչ որ դու մեզի տվիր, Տեր։ Ինչ որ գցել են քո գանձատուփի մեջ, այնա ինչ որ դու մեզ տվել ես, մենք պատկանում ենք քեզ, մեր ունեցվածքը, մեր աշխատանքը, մեր բյուջեն քոնն է, Հայր։ Օգնիր, որպեսզի քո իմաստությամբ, առատաձեռնությամբ զոհաբերենք քեզ, Տեր։ Տանք այնպես, ինչպես որ դու տվեցիր, քո լավագույնը տվեցիր, քո միակը տվեցիր, որ մենք կյանք ունենանք։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով ելի ավելի կյանք հավետենական։ Օգնիր, որպեսզի զոհաբերություն սովորենք քեզանից, աճենք քեզ ճանաչելու մեջ եւ զոհաբերենք եւ սովորենք առատաձեռն լինենք քեզ տալու մեջ, Տեր ջան։ Օրնիր ներկա եղբայր քույրերիս ընտանիքները, օրնիր իրանց աշխատանքը, իրանց բյուջեն, իրանց ձեռքի գործը օրնի առատորեն, Տեր ջան։ Օրնիր բացակա եղբայր քույրերիս, իրանց կարիքները, հոգսերը, նեղությունները, գուցե հիվանդություն, գուցե հալածանք, գուցե ինչ-որ մի հատ փորձություն, այսօր հերու պայեց իմ եղբորս կամ քրոջս այս սքանչելի հնարավորությունից պաշտելու քեզի, զոհաբերելու քեզի եւ լսելու քո խոսքը, Տեր Աստված։ Օրնի մեր ամբողջ պաշտամունքի ընթացքը, օրնիր քարոզող եղբորս քիչ հետո եւ մեր սրտերն է պատրաստի, որպիսի լսենք քո խոսքերը եւ քո խոսքերի համեմատ որոշումներ, փոփոխություններ բերենք մեր անձերի մեջ եւ մեր ծառայության մեջ, Տեր ջան։ Օրնիր մեզ, մենք քո կայքդ շատ ունենք եւ շնորհակալ ենք, որ քո որդի Հիսուս Քրիստոսի մեջ մեզ տվել ես ամեն բան, ինչ որ մեզի պետք է կյանքը ապրելու համար եւ քեզի պաշտելու համար, Տեր ջան։ Շնորհակալ ենք, որ մեզի լսում ես եւ հավատում ենք, որ դու ունես բարի պատասխաններ քո անունդ անկեղծ կանչողների համար եւ խնդրում ենք այս աղոթները բարձրացնում ենք դեպի քեզ, Հայր, քո սիրելի որդու Հիսուսի անունով, առանց որևիցե մարդկային արժանիքի։ Ամեն։ Լավ, մինչև կանցնենք խոսքին, եկեք մեր հոգիներին հարցակենք իրենց սենյակը։ Հետո կգա կպատմեք դերամ ինչն է սովորեցիք, ինչ արեցիք, արդեն գնացին մյուս անգամ։ Շատ լավ, սիրելներ, գիտեք պաշտամունք ընդհանրապես ամբողջական չի լինի, եթե խոսքը չլինի։ Ամեն ինչի կենտրոնում պետք է խոսք լինի եւ ինչի համար ենք անդադ շեշտում, սա լոգ ինչ որ դատարկ բարեր չեն։ Խոսքն է, որ մեր հավատքի հիմքն է, խոսքն է, որ մեր հետագա քայլերն է ուղղում, ցույց տալիս ինչպես պետք է քայլենք, եւ խոսքով ենք ճանաչում Տիրոջ կամքը։ Այլ ձև, այլ կերպ չկա, որովհետեւ եթե հույսը դնենք մեր զգացականի վրա, մեր զգացականը փոփոխական է։ Նույնիսկ եղանակի հետ մեր զգացականը փոխվում է։
Այնինչ մենք եղանակի հետ չպետք է շարժվենք։ Իրավիճակները մեր շրջապատում նորից փոխվում են։ Հետևաբար մեր քայլը առաստված նորից պետք է բերենք հասցնենք այն մակարդակի, որը որ իրավիճակների հետ կախված չլինի։ Հետևաբար միշտ զգուշ եղեք ու քննեք ձեր անձը, տեսեք թե ձեր քայլերը, ձեր որոշումները, այդ ամենի հիմքում ինչ է։ Իմ զգացականը, իմ տրամաբանությունը, թե խոսքը։ Եվ դրա համար է, որ Ռոմեացիս նամակի մեջ Պողոս Արաքյալն ասում է, ինչ արեք, ձեր մտքի նորոգությամբ նորոգվեցեք, որպեսզի ճանաչեք, թե որն է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Խոսքն է, որ պետք է ձևավորվի մեր միտքը, և երբ որ արդեն մեր մտքում փոփոխություն է լինում, մեր գործերի մեջ նաև ինչ կլինի, փոփոխություն կլինի։ Դրա համար պաշտամունքի կենտրոնական կամ կարևորագույն մասը միշտ եղել է խոսքը։ Դրա համար եկեք առանձնացնենք այս պահը, ժամանակը խոսքի առումով և խնդրենք, որպեսզի Աստված ամեն մեկիս հետ խոսի։ Միգուցե որոշ դեպքեր կամ որոշ հարցեր կարելի լինի, որ կարա լինի ձանձրալի, կամ որոշների մոտ կարա քունը տանի, դե ասեն ինչ ենք խոսում անդադ նույն բանից, բայց աղոթեք, խնդրեք, որպեսզի Աստված ինքը խոսի մեր հետ։ Սա ուղղակի լոգ, ուղղակի խոսքեր չեն, որ պետք է մի ականջից լսենք, մյուսից մոռանանք։ Սա խոսքեր են, որոնք որ մեր կյանքի ընթացքում շատ բան կարող են մեզ տալ։ Վերջիվերջո խոսքի միջոցով ենք փրկություն ստանում։ Գիտեք, մեր կյանքի ընթացքում, երբ որ մենք ապրում ենք, ձեռք ենք բերում որոշակի փորձառություն։ Եվ գալիս է ժամանակ, որ նույնիսկ մենք այդ փորձառությունն ունենք, սակայն մոռանում ենք, թե որտեղից ենք մենք դա ստացել կամ առել, որն է եղել սկզնախբյուրը։ Եվ կարիք է լինում ժամանակ առ ժամանակ նայելու, վերանայելու, որտեղ էի առաջ, որտեղ եմ հիմա և ուր եմ գնում։ Սա կօգնի միշտ քննելու, տեսնելու ճանապարհս։ Շատ դեպքերում մենք չենք կարող լինել անաչար, որովհետև մարդ ենք։ Մենք սիրում ենք մեր ճանապարհները միշտ լավը ներկայացնենք, մեր որոշումները միշտ ճիշտ ներկայացնել։ Դրա համար նորից, երբ որ հետ ենք նայելու, խոսքի միջոցով կարողանալու ենք շտկվենք, ուղվենք։ Այսօր շարունակելու ենք Եբրայեցիս նամակի սերտողությունը և խոսելու ենք, թե ինչպես կարող ենք դիմակայել կասկածների և փորձությունների։ Լավագույն տարբերակը արդեն իսկ ասացի։ Լավագույն տարբերակը խոսքի իմանալն է և խոսքի մեջ արմատել գցելն է և նման կերպով այս ամեն ինչը հնարավոր է հաղթահարել։ Բայց վստահ եմ, որ դուք բոլորդ էլ ձեր կյանքում կարող եք ասել, որ դեպքեր են լինում, որ մենք ընկճված ենք լինում։ Դեպքեր են լինում, որ մենք կասկածում ենք ու կարծես, թե այդ իրավիճակում չգիտենք ինչպես վարվենք, չգիտենք ինչպես երկրորդ քայլը անենք։ Եվ շարունակության մեջ, երբ որ կկարդանք հիմա Եբրայեցիս նամակ 17 գլխից, հեղինակը տալու է երկու խորհուրդ, որը որ նաև օգնական կլինի կամ օգտակար կլինի մեզ համար։ Եկեք բացենք Եբրայեցիս 17 գլուխ, կընթերցենք 32-ից 36 համարները։ Եբրայեցիս 17 գլուխ, 32-ից 36 համարները։ Եբրայեցիս 10, 32-ից 36։ Արդ առաջին օրերը հիշեք, երբ դուք լուսավորվելուց հետո բազում չարչարանքների դիմացաք, երբեմն նախատիկների և նեղությունների մեջ խայտառակվեցիք, երբեմն էլ այդպիսի վիճակներում գտնվող ցավակից եղաք, որովհետև և բանտարկվածներին չարչարանակից եղաք, և ձեր ունեցվածքի հափշտակումը ուրախությամբ ընդունեցիք, իմանալով, որ ձեզ համար ավելի լավ ու մնայուն ինչ ունեք։ Ուրեմն մի կորցրեք ձեր վստահությունը, որ մեծ վարձատրություն ունի, ձեր համբերությունն է պետք, որպեսի Աստծո կամքը կատարելով խոստումը ստանաք։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս, որ այսօր մեզ կյանք ես տվել, Հայր, և ունենք հնարավորություն քո առաջ գալու։ Աղոթում ով Հայր, որ այցելես ամեն մեկին, ով որ այստեղ գտնվում է, և դու խոսես մեր սրտերի հետ, Տեր։
Եթե դեռևս մեր մեջ կան մարդիկ, ովքեր որ քեզ չեն ճանաչում, դու այցելիր, դու բարձիր մեր սրտերը, որպեսզի քեզ ճանաչելով դարձի գանք ապաշխարենք եւ հավատքով կյանք ունենանք քո շնորհքի միջոցով, Տեր։ Աղոթում եմ, որ դու փառավորվես այս ընթացքում եւ տաս ինձ իմաստություն փոխանցելու այն, ինչ որ դու ես կամենում, որ փոխանցեմ։ Ութով որ ամեն մեկիս համար խոսքդ շինություն լինի եւ քեզ փառավորի։ Հիսուսի սուրբ անունով, ամեն։ Մենք արդեն կոնտեքստից գիտենք, որ եբրայեցիներին ուղված նամակում, երբ որ հեղինակն ուղում է, կային մարդիկ, ովքեր որ տիրոջ արդեն ճանաչում էին քրիստոնյային, եւ կային մարդիկ, որոնք որ չէին ճանաչում։ Եվ հարց էր առաջացել, բնականաբար այնով, որ Քրիստոսի հետ ամուր կապ չունի, վաղ թե ուշ, անցած անգամ խոսեցինք, որ ձանձրանում է այս ամենիչից ու կամաց-կամաց գնում են հնին ինչից, որ եկել էր։ Կար են ժամանակ տաճարը, ծիսական արարողություններ էին կատարում, և մարդիկ կային, որ արդեն Քրիստոսից հայացք ուղել էին դեպի տաճարը, դեպի ծիսական արարողությունները, դեպի քահանապետերը, ինչի՞։ Քրիստոսին մենք այսօր չենք տեսնում, բայց քահանապետը այնտեղ ներկա էր, ֆիզիկապես գործողությունը արվում։ Քահանաները ներկա են, տաճարը տեսնում ենք, կարծես փառավորը, շուքը, շինության, այդ ամեն ինչը երևում էր։ Դե համար կամաց-կամաց մարդկանց հայացքը գնում է դեպի այն ուղությամբ։ Դե համար հեղինակ իրենց համար զգուշացում է տալիս, նրանց համար, ովքեր որ դեռ Քրիստոսին չեն ճանաչում, և նաև նրանց, ովքեր որ ճանաչում էին, բայց դեռևս հոգեպես տկար էին, թույլ էին, դեռևս այդ հասունությունը չունեին, և ուրիշ մարդկանց քայլերը կարային այս մարդկանց վրա ազդեցություն թողեին։ Մարդիկ սիրում են, չէ, հետևեն նենց, ոնց որ մոդան է թելադրում, չէ, երբ որ բոլորը այդ ուղությամբ են գնում, մարդիկ անկախ դրանից այդ ուղությամբ էլ շարժվում են։ Վստահ եմ, այդ ֆիլմը տեսել եք, Ջենտլմենի ուդաչին, ռուսական։ Երբ որ այդ մի հոգեելի հետները փախավ, ասես դու ինչի փախար, դե ասին բոլորը վազեցին, ես էլ վազեցի։ Հիմա այդ նույն տրամաբանությամբ, երբ որ բոլորը գնում են, բոլորի հետևից քայլելը հեշտ է, չես տարբերվում։ Երբ որ բոլորը, հիմա մի քիչ տղաներին նայեմ, հիմա ճիշտ է փոխվել, ժամանակին ավելի մի քանի տարի առաջ տղաների մոտ մոդա էր սև գույնը։ Եվ սև գույնից ենկոմ, եթե որևիցե մեկը հանգներ, վառ երևալու էր, որ ինչ-որ մի բան այն չի, ախր այն լավագույն գույնը սևը թողել ես, ուրիշ ինչ-որ գույնի հետևից ես ընկել։ Չնայած հիմա եթե նայեք, մեքենաները նույնպես սիրում են սև լինի, ապակիներն են սևացնում, դիմացի լույսերն են սևացնում, ամեն ինչ հիմա ու կամաց-կամաց դառնում է դա սովորություն։ Հետո ժամանակի ընթացքում փոխվում է։ Հիմա եթե նկատել եք, էլի ժամանակին այդքան շատ թրաշ պահող չկար։ Հետո որոշ ժամանակ հետո դա մոդա դարձավ ու բոլորը սկսեցին կամաց-կամաց նմանվել որոշ մարդկանց։ Արդյոք սրա մեջ վատ բան կա։ Չէ, այս հարցերում վատ բան չկա, հիմա եթե ձեզ հաճելի է նման ձևով, ձեզ հարմար է այդ հագուստը, հագեք դրա մասին։ Բայց ինչ որ վերաբերվում է հոգևոր շրջանակին, ու հոգևոր շրջանակում կամ բաներ, որոնք որ Աստծուն հաճելի չի, բայց բոլորը անում են, մենք էլ դրա մեջ ենք մտնում, ստեղ արդեն իսկ խնդիր կա։ Հիմա հետ վերադառնանք կոնկրետ մեր թեմային։ Երբ որ նեղության մեջ ես, երբ որ խնդրի մեջ ես, երբ որ կասկածների մեջ ես, չգիտես ինչպես վարվել, հեղինակը տալիս է երկու խորհուրդ։ Առաջի խորհուրդը արդեն կարդացինք, սա էր, որ պետք է ինչ անենք, ետ նայենք։ Եկեք ընթերցենք 32-ից 34 համարները ևս մեկ անգամ։ Արդ առաջին օրերը հիշեք, երբ դուք լուսավորվելուց հետո բազում չարչարանքներ դիմացաք։ Լուսավորվել նշանակում է խոսքը լսեցիք, ճշմարտությունը հասկացաք։ Սա պարտադիր չի, որ փրկված լինելու կամ սրբված լինելու մասին է խոսքը գրում։ Այսինքն ավետարանի խոսքը տարածվել է ձեր մաս, ասել ենք, որ փրկությունը Քրիստոսով է, հավատքի միջոցով, որ երբ որ մարդը հավատում է, որ Հիսուս Քրիստոս խաչվեց, մահացավ, արյուն թափեց մեր համար և երրորդ օրը հարություն առավ, մենք հավատալով սրան, մեր մեղքերը խոստովանելով փրկություն ենք ստանում։ Մեռած ենք մեղքերի մեջ, ավետարանը լսեցինք, հավատացինք, փրկություն ստացանք։ Ավետարանը լսել են, ինչ էին արել, ճշմարտությունը գիտեն։ Հիմա ձեզ փոխանցեցի, ով որ լսեց, դուք էլ ես հարցում լուսավորվեցիք։ Երբեմն նախատիկների և նեղությունների մեջ խայտառակվեցիք
Երբեմն էլ այնպիսի վիճակում գտնվողներին ցավակից եղակ, որովհետև երբ բանտակիցներին բանտարկվածներին չարչարակից եղակ եւ ձեր ունեցվածքի հապշտակումը ուրախությամբ ընդունեցիք։ Շարունակությունը կարդանք մի փոքր ուշ։ Երբ որ նայում ենք ընդհանրապես այս հատվածին, հեղինակ ասում է՝ մի պահ հիշեք ձեր առաջվա օրերը։ Ինչ էր տեղ ունեցել այն ժամանակ, երբ որ խոսքը լսել էին։ Երբ որ խոսքը լսել էին, բավականին լրջությամբ ընդունել էին որպես ճշմարտություն կամ որպես մի բան, որին որ արժի հետևել, եւ երբ որ ընդունել էին այդ ամեն ինչը, պատրաստ էին եղել, գիտեք ինչ կրելու։ Գրվածը պատրաստ եղակ բազում չարչարանքների դիմանալու։ Այսինքն խոսքը լսեցիք, ինչ որ կերպով առանձնացաք մնացածից եւ պատրաստ եք այդ խոսքի համեմատին ինչ անելու, չարչարվելու։ Գիտեք, երբ որ խոսքը գնում ընդհանրապես նման մարդկանց հետ կապված, ես ուզում եմ հիմա մեր վրա մենք ուշադրություն դարձնենք։ Շատ հոգևորներ կան, որոնք որ խոսքը երկար ժամանակ գիտեն, բայց օրինակ պարզ հարցերում շատ տկար են ու թույլ են ու շատ բանից կարան նեղանան, շատ շուտ կարան ընգնեն, տկարանան։ Մի փոքր նեղություն, մի փոքր խնդիր, վերջ։ Պաշտամունքի հետ կապված, մի փոքր ինձ լավ չեմ զգում, այդ չեմ ուզում, դե հիմա ձանձրանում եմ կամ կարիքը չկա նորից հավաքվելու։ Մի փոքր նեղություն ֆինանսական շրջանակում, արդեն խառնվում ենք իրար, չգիտենք ինչ անենք, ո՞նց այդ վիճակից դուրս գանք։ Տեր Աստված, մեզ մոռացել ես։ Ախր մենք որ այս ձևին ենք, նայեք այս մարդիկ, որոնք որ միգուցե նույնիսկ փրկված չեն, կամ մարդիկ, ովքեր որ փրկված են, հոգեպես տկար են, ասում են, այս մարդիկ պատրաստ են ինչ անելու, չարչարանքներ նույնիսկ կրելու, պատրաստ են առանձնանալու, ասելու, որ իրանք այլևս հեթանոս չեն։ Հիմա նայեք, հեթանոսների մասին չի խոսքը գնում, եբրայցիների մոտ կային սովորություններ, չէ՞, որպես հրեաներ ունեն ծիսական արարողություններ։ Հիմա երբ որ որոշ մարդիկ սկսում են ասել, որ մենք քրիստոնյա ենք, ի՞նչ առաջ գալի, ասում են, աղանդավոր ես դարձել։ Հիսուսին իրան անվանեցին աղանդավոր, ասում են, Հիսուսի աղանդից, այսինքն շեղվել ես ճշմարտությունից։ Այս մարդիկ նույնիսկ պատրաստ էին այդ չարչարանքը կրելու։ Դրանից հետո այդ չարչարանքի հետ մեկտեղ ասում է՝ պատրաստ եղաք ինչ կրելու։ Նախատինք եւ նեղություն, խայտառակություն կրեցիք։ Ո՞վ մեզ համար խայտառակվեց։ Հիսուս Քրիստոսը։ Խաչի մահը այդքան փառավոր մահ չէր։ Այո, քրիստոնեական շրջանակում, երբ որ խաչը տեսնում ենք, որոշակի այն սիմվոլ է դարձել մեզ համար փրկության, ազատության։ Բայց ռոմեական կայսրության ժամանակ կամ առաջի դարում խաչը երբեք նման փառահեղ ինչ-որ բան չի եղել, նման հիշողություններ չի բերել մարդկանց։ Գիտեք ինչ է միանգամից, երբ որ խաչը տեսա, ինչ են հասկացա։ Խաչի վրա կախվածը մարդը սպան է, գող է կամ ինչ-որ մեկն է, որ ծայրահեղ վատ արարք է գործել։ Եվ որպեսի խայտարակեն այդ մարդուն, խաչում են, ինչի, որտև խաչի վրա մեկ միանգամից մարդը չեր մահանում, խաչում էին այնպիսի մի վայրում, որտեղ որ մարդ էր գնում գալիս, հիմնականը այնպիսի վայրում, որտեղ որ տեսանելի է։ Օրինակ համար, երբ որ խաչեցին Քրիստոսին, որտեղ բարձրացան, լեռը բարձրացան, Գողգոթա լեռը բարձրացան, ինչի, որպեսի բոլորի համար տեսանելի լինի։ Հիսուսի հետ նաև խաչեցին երկու ավազակի, որոնք որ իրանք վկայեցին, որ այո, մենք մեղավոր ենք, մեր մեղքերի համար ստեղ խաչվել ենք։ Դա համար, երբ որ կարդում ենք, ասում են, Հիսուս Քրիստոս մարմին առավ բնակվեց մեր մեջ, Աստված մարմին առավ բնակվեց մեր մեջ, մի պահ պատկերացրեք, ամենակարող Աստված սահմանափակում է իրան մարմնի մեջ, ապրեց սուրբ կյանք մեզ համար ու գրված է, մահացավ մահով, այն էլ խայտառակ մահով, խաչի մահով։ Եթե մենք հետևում ենք Քրիստոսին ու պատրաստ չենք նույնիսկ խայտառակություն կրելու, այսինքն նախատին կրելու կողքի մարդկանցից, վախենում ենք հանկարծ ու հանկարծ, որ որևիցե մեկը չի մանա, որ ես քրիստոնյա եմ, որևիցե մեկը չի մանա, ես հավատացյալ եմ։ Հիմա հավատացյալ բառն այնքան է շահարկվել, որ երբ որ ասում ես հավատացյալ, առաջի բանը մարդը ինչ հասկանում, հավատացյալ հավասար է Եհովայի վկա։ Այնինչ Հիսուս ինքը ասեց՝ մի եղեք անհավատ, այլ եղեք հավատացյալ։
Հավատացյալ նշանակում մեկը, որ ճշմարտ ապես ճանաչում է Հիսուս Քրիստոսին և հետևում է իրեն։ Ասեմ ավելին, Եհովայի վկաները Եհովայի վկա չեն, իրանք ռասելական են։ Մենք ենք ճշմարիտ Եհովայի վկաները, որտև մենք գիտենք, թե ով է Եհովան և ինչը արել, ում է ուղարկել։ Վկա նշանակում է մեկը, որ տեսել է տիրոջ գործերը։ Իսկ այն, որ Քրիստոսի հետ հաղորդակցություն ունի, ինքը միանշանակ տեսել է տիրոջ գործը, ամեն վարկյան է տեսնում։ Իրանք դիմացել էին բազում չարչարանքների, նախատինքի, խայտառակության, բայց այսքանով չեն սահմանափակվել, գիտեք։ Շարունակության մեջ ասում են նաև ուրախությամբ ընդունել էին, որ երբ որ իրանցից իրանց ունեցվածքն են վերցրել։ Հոգևորների համար գիտեք ամենավտանգավոր տեղը, որ հանկարծ ու հանկարծ խոր չի տրվում այդքան կպտել, որն է, գրպանն է։ Հանկարծ ու հանկարծ սաղ կյանքս գտամ, բայց իմ գումարը իմն է։ Գիտեք, այս մարդիկ ասում են պատրաստ են նույնիսկ ուրախությամբ հրաժարվելու իրենց ունեցվածքից։ Ինչքան էր ազնիվ, ինչքան էր ազնիվ չէր, սրա մասին չի խոսքը գնում, սիրելներ։ Ուղղակի առաքյալն ուզում է հիշեցնի, ասում է մի պահ մի հատ հետ նայեք, ժամանակին ինչ եք կրել, ինչից եք պատրաստ եղել հրաժարվելու և հիմա ինչ վիճակում եք գտնվում։ Եվ նույնը, երբ որ մենք նեղության մեջ ենք, մենք կարիք ունենք նախ և առաջ հետ նայելու մեր անցյած կյանքին, հետ նայելու, տեսնելու մեր առաջվա սերն, առաջվա խանդավառությունը, առաջվա վազելը ծառայելու, առաջվա փափագը խոսքը կարդալու, ու տեսնենք արդյոք ինչ վիճակում ենք հիմա գտնվում։ Միգուցե աճելու տեղը ավելի հետ են գնացել, միգուցե առաջ գնալու տեղը հետ են գնացել և կարիքը կա նորից հետ նայելու, տեսնելու որտեղ ընկանք, որտեղ կարիք ունենք նորից վերականգնվելու, նորից քայլեր գործելու։ Պատրաստ էին, որ հրաժարվելու իրենց ունեցվածքից։ Ինչպես էին արձագանքում, անիծում էին, քարկոծում էին, ջարդում փշրում էին, երբ որ տենց էին իրենց վերաբերվում։ Չէ, գրված է, որ համբերում էին, և ոչ միայն համբերում էին այդ ամեն ինչին, այլ նաև կիսում էին վիշտը, այն մարդկանց, ովքեր որ բանտարկված էին, ասում է, բանտարկյալների հետ դուք էլ չարչարանակից եղաք, դուք էլ մասն կազմեցիք այն մարդկանց, ովքեր որ հանուն հավատքի հալածանք էին կրում, բանտարկված էին, իրենց կողքին պատրաստ էիք լինելու, չէիք փախել։ Որպես եկեղեցի, որպես համայնք, երբ որ չգիտեմ, մեր քրոջը կամ եղբորը տենանք դուրսը, ամաչելու ենք փախնենք, որ հանկարծ մեր ընկերները չիմանան, հարցեն այդ որտեից ես ճանաչել, որտեից գիտեիր, դու էլ ես հավատացյալ, դու էլ ես այդ հավատքից, հասկանում եք, ես էլ ինչ որ ասում, դա ինձ էլ է վերաբերվում։ Ես ժամանակին, որ նոր էի քայլերս անում, երբ որ մարդիկ հարցում էին, ասում էին, ուր ես գնում, այն ժամանակ պաշտամունքը հավաքվում էինք մասիվում, ասում էին, գնում եմ մասիվ, չէի խափում։ Այո, գնում էի մասիվ, բայց չէի ասում, ինչի համար եմ գնում, որն է նպատակս ընդհանրապես։ Հետո Տերը խոսեց սրտից հետ և այո, ինձ համար հանդիմանություն եղավ և Աստծո առաջ ասել եմ, Տեր Աստված, տուր ինձ խիզախություն խոսելու, չեմ ուզում թաքցնեմ, չեմ ուզում ասեմ, որ ես թաքցնեմ իմ ով լինել, ուզում եմ, որ մարդիկ ճանաչեն ինձ այնպեսին, ինչպեսին, որ հիմա կամ։ Այս մարդիկ այս ձևի էին։ Դրա համար ասում եմ, նայեք հետ, նայեք դուք ինչ քայլեր եք արել, ինչ ընթացք եք ունեցել, հիմա ինչ վիճակում եք գտնվում։ Եվ երրորդը ուրախ էին, չէին տխրել ասել, վայ, տեսար, հավատացինք, սաղ կորավ գնաց, հավատացինք, էլ հաճույքներից զրկվեցինք, առաջ ինչ ուզեինք կարայինք անեինք, հիմա էլ Աստված չի թողում, չենք կարա, առաջ հանգիստ կնոջս կարայի դավաճանեի, կարևորը, որ ոչ մեկ չիմանար, հիմա էլ չեմ կարա, որտև կարա տեսնի, առաջ կար այդ ցանկացած մեղքին հանգիստ տրվեի, կարևորը որ չբռնվեի, հիմա էլ չեմ կարա, ու կարծես ինչա տխուր կյանքով ենք ապրում։ Գիտեք, տենց վկայություններ շատ եմ լսել, որ մանավանդ դուրս են գալի, ասում են, գիտես ինչ կա, այս ձևի կյանքով էի ապրում, չգիտեմ, այս ունեի, այն ունեի, այն ունեի, ու ճանաչեցի Քրիստոսին, ու վսյո,
Ոնց որ ճանաչեց Քրիստոսին ու վերջ կյանքը վերջացավ, տխրությունը արդեն տիրում։ Եկեք տեսնենք իրապես մեր կյանքում տենց հա, թե հակառակը այն կյանքը ինչ որ ունեցել ենք, դա մեզ համար զզվելի էր, որտեվ մեղքի մեջ էինք, որտեվ խափում էինք, գողություն էինք անում, շնանում էինք մեր մտքով, բայց հիմա Քրիստոսի մեջ ազատություն ունենք, Քրիստոսի մեջ լիարժեք կյանք ունենք։ Քրիստոնեություն ինչ որ մի բան անել, չանելը չի սիրելներ։ Հիսուսն ասաց ճանաչեք ճշմարտությունը ձեզ ազատելու է։ Եթե որ ազատություն ունես, արդեն կարողանում ես հստակ զանազանել, ինչն է իրականում քեզ օգտակար եւ ինչն է քեզ համար վնասակար, ինչը արժի անես եւ ինչը չարժի անես։ Եվ երբ որ տիրոջ կամքի ամեն քայլում ես, հավատացնում եմ ձեզ, դրանից ավելի երջանիկ կյանք, դրանից ավելի երջանիկ պահեր չեք կարող ձեր կյանքում ունենաք։ Երբ որ Աստված խոսեց ու խոսքի միջոցով ուղություն ցույց տվեց, թե ինչ պետք է անեմ, ու երբ որ գնում էին ավետարանն էին քարոզում գյուղերով, արաքսը կվկայ ու այդ գյուղերից, որ դուրս էին գալի, վրեքներից գոմի, ծխի, ինչ ասես, հոտ գալիս էր։ Բայց ուրախ էինք։ Ուրախ էինք, որովհետև գիտենք, որ տիրոջ կամքի մեջ ենք ու եկան չի ինչով ենք անցնում, ինչ ենք անում, ոնց ենք անում, ինչ ենք տեսնում։ Մարդիկ այն նույնիսկ Վանաձորից եմ հիշում, որ վերևից գոռում էին, ասում էին հերետիկոսներ եք, աղանդավորներ եք, եսկոմ են կոմ։ Այս ամեն ինչը ինչ-որ մի բան չէր սահմանափակում, ասել, իսկ ինչ ասեցին, մեր անձին կպան։ Ինչի՞ որտեվ երբ որ տիրոջ կամքի մեջ ես, մնացած արդեն դառնում է երկրորդական, երրորդական հարցեր։ Որտեվ վերջ ի վերջո այն ինչ-որ որ այն փափագը, որ ուներ, այն դատարկությունը, որ մեջդ կար, ինչ արեցիր, գթար։ Վերջ ի վերջո խաղություն գտար, կյանքիդ իմաստը գտար։ Են ինչ եք ուտում պեչիկ մեջիկ։ Հակոբոսը առաջի գլխում հետևյալ խոսքերն է ասում։ Առաջի գլուխ 2-8 համարները։ Հակոբոս 1:2-8 համարները։ Լիարժեք ուրախություն համարեցեք եղբայրներ, երբ տարատեսակ փորձանքների մեջ ընկնեք, իմանալով, որ ձեր հավատի փորձությունը համբերություն է առաջացնում, իսկ համբերությունը թիող լիովին գործուն լինի, որպեսզի կատարյալ ու լիարժեք լինեք և ոչ մի բանի պակասություն չունենաք։ Եթե մենք ուզում ենք լիարժեք կյանքով ապրենք, կարիք ունենք, որ այս փորձությունների մեջ, նեղությունների միջով անցնենք։ Գիտեք ինչի՞, որտեղ դրանից հետո արդեն փորձառու կլինեք։ Երբ որ մեքենան առաջի անգամ ես վարում եմ, նույն ձև չեմ վարում, որ արդեն վարում եմ 1-2 տարի հետո։ Երբ որ առաջի անգամ ղեկին նստում ես, սիրտդ արագա աշխատում, ուշադրությունդ ամբողջ ձեռքերով ինչքան ուժ ունես, այդ ղեկից ես բռնած։ Չգիտես ինչա, ոնց է, ինչ-որ մի բան հանկարծ սխալվեցիր, խառնվում ես իրար։ Դա է պատճառը, որ երբ որ առաջի անգամ մարդիկ նստում են ղեկին, առաջի 3 ամիսն է, որ հիմնականում վթարներ են լինում, դրանից հետո վթարների տոկոսը ավելի ցածրանում է։ Ինչի՞, որտեվ մարդ արդեն դառնում է ինչ, փորձառու։ Նույնպես եւ հավատքի կյանքում, երբ որ մի անգամ առաջի անգամ ինչ-որ խնդիր առաջ ես կանգնում, ու դրանից տերը դուրս է հանում, երկրորդ անգամ, երբ որ նույն խնդրի մեջ ես ընկնում, ինչ ա լինում, արդեն փորձառություն ունես, որ Աստված այդ իրավիճակից ինչ արեց, հանեց, ուրեմն այս իրավիճակում էլ տերը հնարավորություն կտա քայլելու։ Դրա համար է հեղինակն ասում, հետ հետ նայեք անցած ձեր կյանքին, անցած ձեր ընթացքին։ Մենք որպես մարդ խնդիր ունենք, շատ հեշտ ենք մոռանում բաները, որը որ չարժի մոռանալ։ Դե համար կարիքը կա նաև ցանկալի է, որ այն ինչ որ Տերը ձեր կյանքում անում է, ինչ արեք, գրի առեք։ Այն աղոթները, որ աղոթում եք, գրի առեք, երբ որ աղոթքի պատասխանը ստանում եք, գրի առեք։ Ինչի՞, որտեվ երբ որ նեղության մեջ նորից հայտնվեք, երբ որ խնդրի առաջ հայտնվեք, կկարողանաք բացել ու կտեսնեք, թե ինչքան հարցեր եք մինչև այդ ունեցել ու ինչքան է Տերը ձեր կողքին եղել եւ այդ հարցերի պատասխանը տվել։ Բայց միայն հետ նայելը վտանգավոր է, ես տեսել եմ տենց մարդկանց, վստահ եմ դուք էլ եմ, որ ասում են, չես իմանում մեր են անցած օրերը,
Որոշները Սովետ միությունն են երանությամբ հիշում, որոշները իրենց ջահելությունն են հիշում ու մնացել են այնտեղ։ Չեն քայլում առաջ։ Հեղինակը չի ասում մենակ նայեք այնտեղ եւ վերջ, այսքանով սահմանափակվեք։ Չի ասում հետ նայեք, բայց դրանից հետո նաեւ ինչ է ասում։ Նաև նայեք առաջ։ Երկրորդը 34-ի երկրորդ հատվածից մինչև 36-ը։ Ճիշտ է, Քրիստոսին մասին է խոսքը գնում, բայց ընդ է մի քիչ ուրիշ ձևա ձևակերպում։ 10-րդ գլուխ 34-ից 36-ը։ Ուշադրություն դարձրեք։ Որովհետև եւ բանտարկվածներին չարչարնակից եղաք, եւ ձեր ունեցվածքի հափշտակումը ուրախությամբ ընդունեցիք։ Հիմա ուշադրություն դարձեք ինչու։ Իմանալով, որ ձեզ համար ավելի լավ ու մնայուն ինչ ունենք, ի նկատի ունի ժառանգություն։ Ուրեմն մի կորցրեք ձեր վստահությունը, որ մեծ վարձատրություն ունի։ Ձեզ համբերությունը պետք, որպեսի Աստծո կամքը կատարելով խոստումը ստանաք։ Ուրեմն երբ որ մեր հայացքը ուղղեցինք դեպի հետ, այնտեղ չենք մնում։ Հետ նայելը նրա համարը, որպեսի տեսնենք մեր կյանքի պատմության ընթացքում Տերը ինչպես է գործել։ Երբ որ մարդկանց հետ խոսել եմ եւ վկայում եմ Աստծո խոսքի մասին, մեծ ամասություն է, երբ որ տարիքով մարդ է, մի պարզ հարց եմ տալի եւ համարը թե երբեք չի եղել, որ մարդ ասի չէ։ Ասել եմ, քո կյանքում եղել է դեպք, որ հստակ կարաս ասես, որ դա հրաշք էր, կամ Աստված հրաշք երբով պատասխանել է քեզ։ 99% մարդկանց իրենց կյանքի ընթացքում ասում են, հա, տես դեպքեր եղել է իմ կյանքում։ Եվ եթե դուք էլ փորձեք հետ նայեք, կտեսնեք, որ ձեր կյանքում նույնպես դեպքեր է եղել, որ հստակ կարող եք ասել, սա ինչ-որ մի բան գերբնական էր կամ հրաշ ձևով էր, որ դուք եք նույնիսկ զարմացել, որ այդ հարցը նման ձևով լուծում գտավ, կամ այն ինչ-որ մի դժբախտ պատահարից ազատեց ձեզ Աստված։ Եվ սա ասում են մարդիկ, ովքեր որ չեն հավատում, եւ երբ որ այս հարցը տալիս ես, այդ մարդը կարողանում է հիշի։ Դրա համար հեղինակն ասում է հետ նայեք, բայց չի ասում ընդ մնացեք։ Հիմա էլ ասում եմ առաջ նայեք, որովհետև գիտեիք, թե ձեզ ինչ է սպասվում, դրա համար ի վիճակի եղաք այսօր այդ ժամանակ դիմակայելու այդ նեղություններին։ Որպեսզի մենք ի վիճակի լինենք քայլ անելու, երկու գործոն ա պետ դրա համար։ Եվ այսօրվա մեր քայլի վրա ազդում է երկու գործոն։ Մեր անցյալ փորձառությունը եւ նաեւ այն, ինչ որ ակնկալում ենք, որ լինելու է մեր առաջ կամ մեր կյանքի դիմացը։ Որովհետև եթե հույս չունես, եթե քո կյանքդ ամբողջությամբ սահմանափակված այս ֆիզիկական կյանքի շրջանակներում, քո այսօրվա քայլդ միմիայն վերաբերվում է այս պայդրությամբ հաճույք ստանալու եւ նյութական շա ունենալու, ուրիշ ոչ մի բանի։ Սակայն եթե դու հավատում ես, ոնց որ խոսքն ասում, գալիք ժառանգությանը, քո արդեն քայլերը լինելու են տարբեր, քո վարքը, քո մտածելակերպը, քո խոսքը, ամեն ինչը կախված է լինելու այն գալիք բանի, ինչ որ Տերը խոստացել է։ Եվ արդեն կատարելու ես այնպես, ինչպես որ փորձառություն ունես, որտեղ միշտ ձգտել ես դեպի այդ ժառանգությունը, որը որ Տերը ամեն մեկից խոստացել է։ Ինչ է խոստացել Աստված մեզ։ Եկեք բացենք Առաջի Պետրոս, առաջի գլուխ 3-4 համարները։ Պետրոս Առաքյալի առաջի նամակը, առաջի գլուխ 3-4 համարները։ Օրդնյալ է Աստված եւ Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենթանի հույսի համար։ Հիմա ուշադրություն դարձրեք։ Հիսուս Քրիստոս Աստված մեզ կյանք տվեց եւ մեզ ինչ տվեց։ Հույս։ Հույս տվեց։ Հույսի համար մեռելներից Հիսուս Քրիստոսի հարությամբ։ Նախ եւ առաջ մեր հույսի հաստատությունը ի՞նչն է։ Տերունական օրն է։ Ինչ են կիրակի օրը հանդիպում։ Ինչ են կիրակի օրերը հավաքվում։ Որտեղ կիրակի օրը Հիսուս Քրիստոս հարությունն առավ։ Հիսուս Քրիստոսի հարությունը դարձավ մեզ համար
կարևոր մի հիմք, որի վրա կանգնած ենք, որի վրա հիմնվում է մեր հույսը, որտեղ եթե Հիսուս Քրիստոս հարություն առավ մեռելներից, ուրեմն այս ամեն ինչը ճշմարտություն է, ուրեմն մենք էլ հույս ունենք, որ երբ որ ժամանակը կգա Տերը ինչ կանի, մեզ էլ հարություն կտա։ Հայաստան աշխարհը ամեն տարին նշում է հարության տոնը, զատիկը, մեծ տոնակատարություն արվում, ձվեր են ներկվում, հիշվում է այդ ամեն ինչը, բայց քանիս է ճշմարտապես հավատում Հիսուս Քրիստոսի հարությանը։ Քանիսն է լիարժեք հավատում, որ եթե Հիսուս հարություն է առել, նաև այդ հարության առումով խոստացել է նաև մեզ։ Այդ խոստումը քանիս ունեն, քանիսն են այդ հույսով ապրում, քանիսն են այդ ճշմարտությամբ քայլում։ Հույսի հիմքը այդ հարությունն է։ Չես կարա հավատաս հարությանը և դա քո կյանքի վրա որևիցե ազդեցություն չունենա։ Ինչպիսին այդ ժառանգությունը, ասում է անեղծ է, անարատ է ու անթարամ ժառանգություն է, անթարամ, անեղծ, անբից, մաքուր է, չի փոխվի, որովիցե մեկը չի կարա գողանա ինքո ձեռքից։ Այն ինչ որ Տերն է տալի, վստահ եղեք, Տերն էլ պահելու է ու շարունակության մեջ դրա մասին ասում է։ Ստեղ գողեր կան, որոնք որ կարան քո հարստությունը գողանան։ Այն հագուստը, որ ունես, եթե ցեցը չի ուտում, լվացքի մեքենաները ժամանակի ընթացքում ուտում են։ Եթե այսօր առողջություն ունես, երկար այդ առողջությունը չես կարող պահես, ինչքան էլ որ երիտասարդ ես, կամաց-կամաց հասկանում ես, որ այս ամեն ինչն էլ անցողիկ։ Նայեք ձեր առաջվա երիտասարդ տարիքի նկարներին, կտեսնեք, որ նույնիսկ գեղեցկությունը ձեր ձեռքերում չի այդ ամեն ինչն էլ անցնելու։ Բայց ասում է, այն ժառանգությունը, ինչ որ Տերը խոստացավ, այն հույսը, որ խոստացավ, ինչ է, անարատ է, սուրբ է, անփոփոխ է, անթարամ է, մնայուն է։ Որ հույսով եմ ապրում, ինչով եմ ապրում, ինչն եմ ուզում այս կյանքում պահեմ ամուր։ Սիրելիներ, հետ նայեք, դրանից հետո առաջ նայեք, տեսեք ինչ է Տերը խոստանում ձեզ։ Այդ խոստումով ապրեք, որտեվ ստեղի ժամանակավոր ամեն բան անցնելու է։ Այն անեղծ, անարատ ու անթարամ ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար, ով է այդ ամեն ինչը պահում։ Աստված ինքն է պահում, Հիսուս Քրիստոսի միջոցով, որ Աստծո զորությամբ, ուշադրություն դարձրեք, հավատով պահպանվում եք փրկության համար։ Ոչ միայն ժառանգությունն է պահում երկնքում, այլև մեզ է պահում։ Աստված մեզ է պահում, Աստված պահում է, որպեսի հավատքով փրկվեք։ Այն քայլը, այն ընթացքը, որ ունեք, եթե տիրոջ մեջ եք, Տերն ասեց, ես ավարտին հասցնելու եմ։ Տերը ձեզ պահում է, մինչև իր փրկություն տանելու է, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամանակին։ Գիտեք, թող որ հարությունը մեր հավատքի, մեր հույսի համար ամուր հիմք լինի։ Միշտ ձեր առաջ ունեցեք ամեն կիրակի օր, որ գալիս եք պաշտամունքի, սա հիշեք, ինչի համար ենք կիրակի օրը հավաքվում։ Հարության մասին մենք չպիտի խոսենք միայն հարության օրը, որտեղ Պողոս Սարաքյանն ասեց, հանեք հարությունը և քրիստոնեությունը դառնում է անիմաստ։ Քրիստոնեության ողնաշարը պահող հիմքը հարությունն է, որտեղ Քրիստոսը ինչ որ խոստացավ, հարությամբ ինչ արեց, ցույց տվեց։ Ցույց տվեց, ազատագրեց, ասեց, որ հարությամբ մեր բոլորիս մեղքերը ներված են, մենք բոլորս հույս ունենք, տիրոջ մոտ առիթ ունենք մոտենալու։ Եվ նույն Պետրոս Առաքյալը մի քանի համար հետո, երրորդ գլխում, 14-ից 15 համարներում, հիմա տեսեք ինչ է ասում, երբ որ նեղության մեջ ենք, երրորդ գլուխ 14-ից 15 համարներ։ Տասն երեքից եկեք կարդանք, որպեսի պարզ լինի։ Երրորդ գլուխ 13 համարից։ Եվ ով ձեզ կչարչարի, եթե դուք բարին նախանձախնդիր լինեք, բայց եթե արդարության համար չարչարվեք, ուշադրություն դարձրեք, երանելի եք, մեկ, հիշում եք Հակոբոսն ինչ էր ասում,
Եթե փորձություններ ունենաք, ուրախացեք, որտեղ դա համբերություն է ծնելու եւ ձեր հավատքը ավելի հաստատուն է լինելու։ Պետրոսը նույն բանն ասում։ Ասում է, եթե չարչարվեք հանուն հավատքի, ի՞նչ եք, երանելի եք։ Սակայն նրանց ահից մի վախեցեք ու մի խռովեք։ Այլ Տիրոջը Քրիստոսին ձեր սրտերում սուրբ պահեք, այստեղ կարևորը, ու միշտ պատրաստ եղեք պատասխան տալու ամեն մեկին, ով ձեր մեջ եղած հույսի մասին կհարցնի։ Պետրոս Արաքյալը հասկանում էր մի բան, որ այն ով որ հավատում է, որ Հիսուս ժառանգությունը տվել իրեն, ու ինքը այդ ժառանգությունն ունի, կյանքը այս երկրից վրա կախված չի լինելու։ Խնդիրները, չարչարանքները չեն տապալելու մարդուն, անհույս վիճակում չեն գցելու։ Այլ ամեն իրավիճակներում ինչ է մարդը տեսնելու, հայացքը ուղղելու է այն ժառանգության, այն խոստմանը, որ Հիսուս Քրիստոս տվել է, որ ինքն է հենց։ Հայացքը ուղղելու է դեպի Հիսուս Քրիստոսը, ու վիճակի է լինելու այս վիճակից ինչ անելու, դուրս գալու։ Եվ ասում են, երբ որ մարդիկ ձեզ տեսնեն նման իրավիճակում, գալու են ասեն, չենք հասկանում, այս ինչ բան է։ Պետք է տխրեիր, պետք է հույսդ կորցրած լիներ, պիտի քեզ պատեի պատ տայր, բայց հույս ունես։ Ինչի վրա ես հույսդ դրե։ Ղեկավարության վրա ես հույսդ դրե։ Բարեկամներիդ վրա ես հույսդ դրե։ Ասա, մենք էլ իմանանք։ Ասա, մենք էլ հասկանանք, որն է այդ ամեն ինչի հույսը։ Եվ ինչ պետք է պատրաստ պետք է լինենք ճշմարիտ հույսի մասին ասելու, որ մեր հույսը, մեր ապավենը ճշմարիտ կենդանի Աստված է, ով որ թակավորում է եւ թակավորելու է, ով որ վեր է ամեն ինչից, ով որ արարել է այս ամեն ինչ, ինչ որ դուք տեսնում եք։ Դա համար նեղությունների ժամանակ, խնդիրների ժամանակ, մի կենտրոնացեք հենց այդ պահի վրա։ Ինչ արեք, հայացք գցեք հետ, տեսեք թե ինչ վիճակներից է Տերը ձեզ ազատել։ Եվ դրանից հետո նաեւ հայացք գցեք դեպի առաջ, տեսնելու թե Տերը ինչ է խոստացել, դեպի ուր եք գնում, ինչ ժառանգություն ունեք Քրիստոսի մեջ։ Առաջին հայացքից կարող ենք ասել, դե մարդկային տեսանկյունից ասենք, դե միգուցե ինչ-որ մեկը սխալվում է, միգուցե այս ամեն ինչը լոկ ինչ-որ հեքիաթներ են եւ վերջ։ Բայց Եբրայցի նամակի մեջ նույն 10-րդ գլխում մի քանի համար վերև ինչ ասեց։ Ձեր դավանանքի հույսը ինչ արեք, ամուր բռնեք։ Ինչու? Որովհետեւ խոստացողը հավատարիմ է, որովհետև այն ով որ խոստացավ, Հիսուս Քրիստոս որ խոստացավ, կարող է այդ խոստումը կատարելու։ Ի վիճակի է այն ամեն ինչ, ինչ որ ասել է, իրականություն դարձնելու։ Դրա համար ասում, վայ նրան, ով որ կենթանի Աստծո ձեռքը կընկնի։ Ինչի? Որովհետև փրկությունը Աստծուց է գալիս։ Եվ այն ով որ Քրիստոսինն է, այն ով որ հավատքով կգա Քրիստոսի մոտ, փրկություն կստանա։ Բայց այն ով որ չի հավատա, այն ով որ հետ կկանգնի, այն ով որ նույնիսկ ավետարանը լսելուց հետո կգնա իր հին կյանքին, այլևս այդ մարդու համար հետ դարձ հեշտ ճանապարհ չկա, այլ միմյան դատաստանն է սպասվում։ Դա մասիաներ, նեղությունների ժամանակ, խնդիրների ժամանակ հետ նայեք ձեր կյանքը, նայեք Տերը ինչ արեց ձեր կյանքում, եւ նաեւ նայեք առաջ, հիշեք թե Տերը ինչ է խոստացել։ Եվ դա կօգնի ճիշտ որոշում, ճիշտ քայլ կատարելու, որովհետև ամեն որոշման մեջ, ամեն նեղությունների ժամանակ, ամեն խնդիրների ժամանակ երկու հնարավորություն ունեք։ Մեկը՝ ընկնելու մեղքի մեջ, եւ երկրորդը՝ ճիշտ կերպով քայլելու Տիրոջ կամքի համար եւ ձեր հավատքի համար նոր փորձառություն ձեռք բերելու եւ այլ ավելի լավը դառնալու։ Ամեն մի օր, ամեն մի իրավիճակ ձեզ համար լավ հնարավորություն է էլ ավելի լավ քրիստոնյա դառնալու, էլ ավելի լավ մարդ լինելու, որը որ հետևում է Քրիստոսին ամեն հարցում։ Դա համար նեղությունների ժամանակ մի խառնվեք իրար, մի մոռացեք այն ամեն ինչ, որ ձեր կյանքում տեղի ա ունեցել, այլ հետևեք Քրիստոսին, որը որ մեզանից առաջ քայլում է եւ արդեն իսկ ճանապարհը պատրաստել է։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, իրապես փառք ենք քեզ տալի քո խոսքիդ համար։ Խոսքդ է, որ մեզ
ճանաչեցնում է քեզ, ով հայր։ Խոսքդ է, որ մեզ ճանաչեցնում է, նաև ճանաչում ենք ինքներս մեզ, Տեր։ Շնորհակալ եմ, որ հնարավորություն ունենք ամեն ժամանակ քո առաջ գալու աղոթքով, իմանալով, որ բարեխոս ունենք երկնքում։ Միակ բարեխոսը, Տեր Հիսուս։ Աղաչում եմ, որ ներես մեզ, որ շատ անգամներ անհույս ենք լինում, շատ անգամներ երկմտում ենք, շատ անգամներ փնփնթում ենք, Տեր, շատ անգամներ շնորհակալ սիրտ չենք ունենում, Տեր։ Այս ամեն ինչի մեջ մեզ ներիր, օգնի, որ մեր հայացքը երբեք քեզանից ընկոմ չտանենք, չնայենք աջ ու ձախ, Տեր։ Եվ ինչպես որ քո ծառան Պողոս առաքյալը պատրաստ էր իր ողջ կյանքը տալու, այնպես էլ օգնի, որ մենք մեր ողջ էությամբ, մեր ողջ կյանքը ճշմարտապես նվիրենք քեզ և ասենք, այո, մեզ համար քեզ հետ հանդիպելը շահ է, բայց ապրելը շահ է այն մարդկանց, ում հետ որ ապրում ենք, Տեր։ Ուստի աղոթում եմ, որ մեզ որպես եկեղեցի աղ և լույս դարձնես մեր շրջապատում, Տեր, որ չլրենք, այլ ավետարանիդ խոսքը տարածենք, փրկությանդ բարի լուրը փոխանցենք նրանց համար, ովքեր որ քեզ չեն ճանաչում, Տեր։ Սիրելի եղբայրս և քույրս, եթե հիմա այստեղ ես ու կասկածներ ունես, չգիտես, արդյոք Քրիստոսին ես թե ոչ, արդյոք հավատացել ես թե ոչ, կարող ես այսօր աղոթել և ասել պարզ խոսքերով, քո հավատքիդ համեմատ կարող ես ասել, Տեր Հիսուս, ներիր, որովհետև մեղավոր եմ, ներիր, որովհետև այսքան ժամանակ ապրել եմ այնպես, ինչպես որ ես եմ ցանկացել, ուզում եմ հետևեմ քեզ, ուզում եմ ճանաչել քեզ, և հավատում եմ, որ իմ մեղքերի համար ես խաչվել, մահացել և երրորդ օրը հարություն առել։ Ինձ քեզ զավակ դարձրու, ներիր մեղքերս և օգնի, որ ողջ կյանքիս ընթացքում հետևեմ մի միայն քեզ։ Հիսուս Քրիստոսի սուրբ անունով, ամեն։ Աստված օրհնի բոլորից երեներ, ուրախ եմ, որ իրապես ես հնարավորություն ունենք։ Հնարավորություն ունենք տիրոջ առաջ գալու, խոսքը կարդալու, խոսքը սերտելու, մեկս մյուսի համար աղոթելու, ուրախ եմ բոլոր նրանց համար, ովքեր որ հավատարմորեն են գալիս, ողջունում եմ նրանց, ովքեր որ առաջին անգամ էին այստեղ։ Մեկ նպատակ ունենք, ուզում ենք Տիրոջը ճանաչենք, ուզում ենք ապրենք ինձ ոնց որ Աստված է ուզում, որ մենք ապրենք, ուրիշ որից է նպատակ չունենք, ուզում ենք մեկս մյուսի նկատմամբ բարեհամբույր լինենք որպես հոգևոր ընտանիք։ Դա համար սիրելիներ, ամեն կիրակի օր ժամը 12-ին այստեղ ենք հավաքվում։ Եթե հարցնեք, ուրիշ ինչ-որ բան չունեք անելու, շատ գործեր կան, շատ բաներ կան անելու, բայց սրանից էլ ավելի լավ պա, որ գանք Աստծուն ճանաչենք, աղոթքի մեջ լինենք, հավատացնում եմ չեք գտնի ուրիշ որոցը բան, ամեն ինչն էլ անցնում է։ Դա համար ամեն կիրակի, եթե հնարավորություն ունեք, ինչ արեք, եթե հնարավորություն ունիս չունեք, ստեղծեք, որպեսի գանք միասին մեկտեղ հավաքվենք, Տիրոջը խոսքի մեջ լինելու, իրեն փառաբանելու, իրեն աղոթելու, ցանկություն ունեք ծառայելու, չեք ուզում ուղղակի նստեք և լավ կլինի, որ ցանկություն ունենաք։ Եկեք մոտեցեք, ասեք, ուզում եմ ծառայեմ, ուզում եմ մի բան անեմ, որպեսի ուղղակի պասիվ քրիստոնյա չլինեմ, եկեք մոտեցեք, խոսենք, ձայն ունեք, եկեք միասին տեսնենք, միգուցե կարողանաք միաբանվեք մեր երգչախմբին ու երգեք, երաժշտական գործիքով եք նվագում, միացեք փառաբանության խմբին, էլ ավելի զարգացնենք երաժշտություն, ու նպատակը մեկն է նորից Աստծուն փառավորելը։ Ժամանակ ունենք այցելելու, ասեք, շատ ընտանիքներ կան, որոնք որ այցելում ենք ու կարիք ունենք, ու նման շատ հարցեր կան, նման շատ բաներ կան, պարզ բան ասեմ, ստեղ մաքուր լինելու համար նորից կարիքը կա, ինչի՞, ուղղակի մաքրության, սա էլ է ծառայության մի շրջանակ։ Դա համար ամեն ինչում, եթե իրապես ցանկություն ունեք, քայլ արեք, որոշում կայացրեք, գանձեր դիզեք երկնքում։ Լավ, նոր քարոզ չեմ քարոզելու։ Լավ, սիրելիներ, հիշեցնեմ ուղղակի, որ այս ամսվա վերջ, նորից վերջի շաբաթը, ամսի 26-ին,
կլինի մեր հերթական երիտասարդաց հանդիպումը, որ անում ենք 5 եկեղեցիներով, դրա համար երիտասարդներ ջան, եթե ցանկություն ունեք, նույնիսկ խոսքի մեջ տարբեր հարցերի քննարկում ա լինում, հարցեր պատասխան են լինում, դրա համար ամսի 26-ին ժամը 10:30-ից այստեղ ենք։ Մոտենեթ առանձնացեք այդ ժամը, որպեսզի գաք միանաք։ Երկար ձեզ չեմ պահելու, մենակ ասեմ, որ եկեղեցու անդամները խնդրում եմ մնացեք, 5 րոպե տենց դաթարից հետո անդամական ժողով պետք անենք և ընդհանուր կծրագրենք, ասենք տարվա կտրվածքով, ինչ ենք ուզում անենք և շաբաթվա ընթացքում ինչ ենք անելու։ Դրա համար խնդրում եմ 5-10 րոպե մի փոքր կսպասենք ու դրանից հետո կանադառնանք անդամական ժողովին։ Նրանք, ովքեր որ եկեղեցու անդամ չեն, բայց ուզում եք եկեղեցու անդամ լինեք, որպեսզի եկեղեցու որոշումների հետ կապված ծառայությունների շրջանակում դուք էլ մաս ընկազմեք և լավ կլինի։ Ձեր վրա պարտավորություն վերցնեք և նաև պարտավորություն դնեք մեր վրա, որ մենք էլ պարտական լինենք ձեզ համար, անդամակցեք եկեղեցում։ Եթե ապաշխարել եք, բայց չեք մկրտվել ու ցանկություն եք մկրտվելու, որը որ Աստծո կամքն է, մոտեցեք, ասեք, որ ուզում եմ մկրտվեմ։ Մի քանի շաբաթից սկսելու ենք մկրտության դասեր, որ դրանից հետո նաև կլինի ջրային մկրտությունը։ Չգիտեմ, մկրտության հետ կապված հարցեր ունեք, նորից մոտեցեք, կխոսենք։ Վերջացնում եմ ուղղակի կարևորը, որ որպես քրիստոնյա այս քայլերն անենք։ Այսքանը, սիրելիներ, լավ եղեք, թող Տերը օրհնի ձեզ, անդամներին էլ խնդրում եմ մնացեք, մի փոքր երկար կմնանք։ Լավ։